Թովմաս Պողոսյանի երաժշտական ուղին սկսվել է 1971 թվականին։ Առաջին երաժշտախումբը, որտեղ սկսում է աշխատել Սայատնովայի անվան աշուղական երգի պետական վաստակավոր անսամբլն էր։ Այնուհետև շարունակում է երգել Թաթուլ Ալթունյանի անվան Հայաստանի ժողովրդական երգի պարի պետական վաստակավոր անսամբլում։ 1987-ին հիմնադրում և ղեկավարում է Գանձասար ժողովրդական երգի պարի անսամբլը, որի գործունեությունը դադարեցվում է 1992 թվականին։ Նույն տարում վերստեղծում և մինչ օրս էլ ղեկավարում է Սայատ-Նովա աշուղական երգի վաստակավոր անսամբլը։ Հիմնադրել է նաև համանուն մշակութային միությունը, որին կից 1997 թվականին ստեղծում է Ջիվանու անվան աշուղական դպրոցը և Հայ աշուղների միությունը, իսկ 2001 թվականին հիմնում է աշուղագիտական կենտրոնը։ 1987-ից առ այսօր դասախոսում է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում։ 2009 թվականին հրատարակել է Աշուղ Ջիվանի անհայտ երգեր ժողովածուն։ Երաժշտական պատմության հյուրը Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Թովմաս Պողոսյանն է։ Ասեմ, որ ես ծնվել եմ հոգևորականների տոհմում։ Հոգևոր երգը ապրում էր մեր ընտանիքում սովետական անաստված տարիների ընթացքում։ Եվ առավոտյան մեր ընտանիքը արթնանում էր տեղի մեջ նստած, անկողնու մեջ նստած, բոլորը միասին առավոտ լույսով էին երգում հայրմերից հետո։ Ու վեր էին կենում, անցնում յուրաքանչյուր իր գործին։ Ու ես երեխայի քնում էի տատիկիս կողքին։ Դե պատկերացրեք, մանուկ հասակից այդ երգերը, այդ աղոթքները իմ ականջի մեջ են։ Արդեն շատ փոքր էի, ես չեմ էլ հիշում, որ տարիքից ես էլ անկողնու մեջ նստած ձայնակցում էի իրենց։ Դլյամա արե Si sari daryama karotmati yesi yari Yaman, yaman, yaman. Vay dele yaman. Karo. Հրավոր բարեկամ ունեի, որը ինձ տարավ Կուսան Աշոտի տուն։ Մենք մտերմացանք, ես այցելում էի երբեմն իրենց տուն և պատրաստվում էի երգել տնթաշվարկային հիմունքներով գործող Աշուղ Աշոտի անսամբլում։ Բայց մի օր ինձ ասաց Թովմաս, գիտես, Վաղարշակ Սահակյանը երիտասարդ խումբ է հավաքում, երիտասարդական։ Ասի, էդ ինչ ավարպետ, էդ ինչ խումբա, ասեց Սայատ-Նովա խումբը լսել ես, ասի, այո, անշուշտ լսել եմ, ասեց Սայատ-Նովա խմբին նոր երիտասարդական կազմ է հավաքում։
ես էլ Գիգորի նման ասի, չէ, վարպետ ջան, ես քո մոտ եմ ուզում։ Ասեց, բալաս, ջահել ես, չես հասկանում, այն պետական անսամբլ է, այն ավելի բարձրական իմ խումբը։ Եվ ինձ համոզեց, ես դիմում գրեցի մրցույթին մասնակցեցի ու ընդունվեցի Սայաթ Նովա աշխարհական երգի մասնակցական անսամբլ։ Ունեմ և երաժշտական կրթություն, և բանասիրական, քանզի աշխարհական երգը և ընդհանրապես երգը երկու թև ունի՝ խոսք և երաժշտություն։ Յոթանասունական թվականներից արդեն սկսվեց ազգագրական երգերի և երաժշտության արտնացումը մեր մեջ, որի համար իմ կարծիքով մենք բոլորս երախտապարտենք հանրային հեռուստատեսության նախագահ Ստեփան Պողոսյանին, որի օրոք եթերով խաչքար երևաց, պատմական վանք ու ամրոց երևաց, ազգային թեմաներով հաղորդումներ եղան։ Ճիշտ այդ տարիներն էր, երբ ինձ հրավիրեց Հայաստանի գիտության և կրթության նախարարության, այն ժամանակ այդպես չէր կոչվում այս հաստատությունը, բայց այսօր գիտության և կրթության նախարարության մանկապատանեկան գեղարվեստական դաստիարակության կենտրոնի տնորեն պարոն Բալոյանը հրավիրեց ղեկավարելու Մարաթուկ անսամբլի կեսը, կիսվել էր Մարաթուկը, մի մասը հեռացել էին, մի մասը մնացել էր։ Ես եկա այդ կեսը ղեկավարելու և անմիջապես որոշեցի անունը փոխել, որովհետև այն գնացողները ինձ հորդորեցին, որ Մարաթուկը մենք ենք, ասի խնդիր չկա։ Եվ ես անսամբլի անունը դրեցի Գանձասար։ Եվ խումբը համալրվեց, մեծացավ, ինչ երանդ կար, մարդիկ աշխատում էին գործարաններում, գործից հետո գալիս էին փորձերի։ Մեր անսամբլն էլ 5 տարի գոյատևեց, այն ամենածանր տարիներին, երբ մենք արդեն գազ, ջուր, լույս, տրանսպորտ չունեինք, այդ օրերին կամաց, քանի որ միայն Երևանից չէին մասնակիցները, հարակից շրջաններից ահագին երիտասարդներ ունեինք, և այսպես կամաց գնաց լուծարման։ Բայց հենց այդ տարիներին մենք կարողացանք Գանձասարի որոշ հիմքի վրա վերականգնել Սայաթ Նովա աշխարհական երգի վաստակավոր անսամբլը։ Անվիտ շնչուկը բազեի ճանկի, ուզում եմ որս խլել, խելքի աշեցել, կարծես զանձրացել է գլխից ու գանգից, պատերազմ եմ դել, խելքի աշեցել։
վրա մի հարհավը բարար մեծագին մար ուս մեծուած է դելքի աշեց է Գայ լավարան ոչ խարի մորդի առան, գարներում պապան հասկող է դարան։ Ակլորը կարոշի վերարկու հական, ամբիան է ելել խելքի աշեցել։ Հարուստը ուրախ խնդալով մեղքից ազատվել է մեծ գումարտալով Մեղջ մարդը սխալմամբ մի հավ գողնալով Բանդի մեջ է պտել խելքի աշեցել Հանի կուզերին է շանսատա, գերդհա ու գմատնի ծանր բերի տա, նապաստակը արյուցի դեմ համարցա, գրիվ է սկսել խելքի աշեցել։ Գորտը մեծ պարոնն է տակուկ ջրհորի, դուրս էլ աբաժինն է վիշապի փորի, իրար հետ սուտ կրվել են ձին ու ջորի, էշը մեջ ենք էլ խելքի աշեցել։ Հիղշունի ամենևի, չես գալո սպիտակ ասում է սևի, ույրը չտեսնելով լույսը արևի, աշխատում է ստել խելքի աշեցել։ Ասեմ, որ Սայատնովա անսամբլը նման չէ Հայաստանում գործող որևէ կոլեկտիվի, սա ոչ միայն համերգային կառույց է, բարի իսկական իմաստով սա մի գիտական ինստիտուտ է, հաստատություն, որը կոչված է սրբագրելու, մաքրագրելու, անցյալից մեզ հասած մեծերի արվեստը, որը ժամանակի ընթացքում որոշ աղավաղումների է ենթարկվել։ Մենք հրատարակում ենք Գանձարան հայ աշուղական երգերի, որը իմ հաշվարկներով պետք է լինի շուրջ 20 հատոր, անցյալի առաջին աշուղներից մինչև այսօրվա մեր ամենաերիտասարդ աշուղների ժառանգությունը, սկսած ամենանշանավորներից, երբեմն նաև համեստ, բայց արժեքավոր աշուղների ստեղծագործություններով։ Եվ այստեղ իմ դոկտորականն է Աշուղ Ջիվանու անհայտ երգերը, որը իր մեջ ամփոփում է Ջիվանու 400 ստեղծագործություններ, որ մինչև
իմ ուսումնասիրելը մնացել էին անտիպ։ Եվ ինչ գոհարներ կան այստեղ, միայն պետք է կարդալ, ապշել, առավել սիրել Աշոտ Ջիվանին։ Թվականից Սայատնովա աշուղական երգի անսամբլում եմ։ Մութ ու ցուրտ տարիներից ենք սկսել, ամեն մեկը մի տեղից, կեսը սահնակով, կեսը ոտքով գալիս էինք, հետներս մուրաբա, հավատալով, որ մի լավ օր գալու է և խումբը սիրվելու է, ճանաչվելու է, ու փառք ասու, այդպես էլ եղավ։ Իմ համար երազանք է եղել միշտ, որ տեսնես մի օր կհաջողի, որ ես էլ երգեմ Սայատնովա անսամբլում, միշտ հեռուստատեսությամբ տեսել եմ Թովմաս Պողոսյանի երգերը, բան, տատիկս կանչում էր, ասում էր, բալես շուտ արի, Թովմաս Պողոսյանն է երգում, Գլգլալեն ջուրն է իջնում, այդ երգը իմ սիրած երգերից մեկն է, այդ երգն եմ միշտ սիրել։ Ատենց 1998 թվականին ընդունվեցի Ջիվանու դպրոց, սովորեցի, որից հետո ծառայելուց հետո եկել եմ Սայատնովա աշուղական երգի վաստակավոր անսամբլ, ու շատ երջանիկ եմ, որ ես անսամբլում եմ։ Հյուրացնելով նրա բոլոր սկզբունքները, երաժշտական ճաշակները, մոտեցումները հայաշուղական արվեստին և ընդհանրապես ազգային արվեստին, դաստիարակվել եմ այդ սկզբունքներով և արդեն 15 տարի է Սայատնովա անսամբլում երգում եմ։ 13 տարի է անսամբլում եմ Հայրիկի կողքին։ Ասեմ, որ շատ ինձ համար շատ դժվար է Հայրիկի հետ աշխատելը։ Հայրիկը ամեն հարցում, եթե մի փոքր ուշացում լինի, առաջի հերթին մատնացույց է անում ինձ, որը որ ինձ ավելի շատ է պարտավորեցնում, որ ես շատ պետք է պարտաճանաչ լինեմ։ Հայրիկի կատարմամբ շատ-շատ եմ սիրում Սայատնովայի «Մե խոսք ունիմ» երգը, որտեղ որ Հայրիկը ասմունքում է, ու ինձ համար այդ երգը, չգիտեմ, մի աշխարհ է, որի մեջ ես այդ պահին ապրում եմ։ Ասեմ, որ պարոն Պողոսյանը շատ բարի, շատ բան իմաց ու շատ խստապահանջ է, բոլորին շատ սիրում է, բայց ամենաշատ սիրում է Սայատնովա աշուղական երգի անսամբլը։ Մի բան չի վրիպի պարոն Պողոսյանի աչքից, բեմ դուրս գալուց աղջիկների են, տարազնի փեշից բռնած, հավասարությունը, ամեն ինչը, քսվածքը, ուլունքը, բրոշկեն, ասում ենք մենք պարոն Պողոսյան հիմա
ելույթ է, էլի ձեր ելույթն է, այդ ամեն ինչը մի քիչ բանեղեք, որ դուք էլ պետք է ելույթ ունենաք, չէ՞։ Մենք համերգներ շատ չենք ունենում, բայց յուրաքանչյուր համերգ, որ Երևանում տեղի ունենում, խիստ նպատակային է, կամ որևէ աշուղի հոբելյան է, կամ աշուղի ձեռնադրություն է, ժամանակակից աշուղի, կամ որևէ տարեթիվ է անսամբլի կենսագրության համար, մի խոսքով, բայց մենք ունեցել ենք նաև բազմաթիվ շրջագայություններ, ինչպես մայր հայրենիքում, այնպես և Սփյուռքում և օտար երկրներում։ Ընդամենը վերջերս մենք եղանք Լիբանանում 2 տարի առաջ և անցյալ տարի հենց այս օրերին մենք Շվեդիայում էինք, վերադարձանք 10 օր հանգստից հետո մեկնեցինք Ավստրալիա։ Բազմաթիվ անգամներ եղել ենք Արցախում բարեգործական համերգներով, միմիայն բարեգործական, և հանդես ենք եկել քաղաքներում, գյուղերում, և առավելապես, որ շատ կարևորում եմ, հայոց բանակի զորամասերում, և մոտ օրերս պատրաստվում ենք նորից այցելել Արցախ, հայ զինվորին գոտեպնդելու, զորացնելու իր ազնիվ ու նվիրական ծառայության մեջ։